Մենք չեղելում է դեր խոսում։ Նարի։ Երևի Արմեն իմ ամա ճիշտ ասում։ Ես չարիք եմ։ Հարազատներս մենակ տուժում են իմ գոյությունից։ Բոլորն էլ նեղվում են, բայց երեխեդ միշտ արտահայտվում է։ Եթե այսօր կամ վաղը քեզ հարմար է, մի պահ մտնես օֆիս։ Նարե, դու մենակ բարերով ես պապայիս սիրում։ Նայր, դու էլ այստեղ եկես։ Նարի մասին շատ եմ մտածում։ Պատկերացնում ես Արմանի ցավից հետո հիմա էլ պապա։ Ամեն ինչ այդքան վատ է։ Ձեզ լուրջ բուժում է հարկավոր։ Դուք ինձ ավելի կոնկրետ կասեք ինչ ունա բանը։ Դե ձեզ մոտ։ Դեպի երազանք 2 այսօր Armenia Premium-ի եթերում։